Վայրեր Սամվել Կարապետյանին կալանքի տարան եկեղեցուն պաշտպանելու համար։ Արդար է ըստ ձեզ նման մարդկանց կալանավորելը։ Նման մարդը մեր Հայաստանում առաջինը Սամվել Կարապետյանը Հայաստանում չի հարստացել, ինքը Ռուսաստանում է հարստացել։ Մեզանից ոչ գողություն արա, ոչ է։ Թե Ռուսաստանում ինչ է արել այդ մարդը։ Նա դա այդ մարդը արել է Հայաստանի համար մի խիլի բաներ։ Տներ է սարքալ, շենքեր է սարքալ, ասում է, մի դեպուտատը ով էր, ասում է, ես ներողություն կխնդրեմ, կամ կարող է շանման, ասում է, հաչամ էլ։ Ասում է, եթե Սամվել Կարապետյանը ինչ բան արա, բայց մի գյուղում էսքան տներ է սարքալ։ Դե թող շանման հաչար, խե չի հաչած։ Որտեղ սուտասանի են իրենք։ Իրենք սուտասանի են։ Ոչ։ Որովհետև մարդիկ արդար են խոսում։ Սամվել Կարապետյանին դա ամենասխալ ձևով կալանավորեցին։ Այդ մարդը ինչ ասել, ասել է, մեր ձևով եկեղեցուն կպաշտպանեք։ Եվ բռնեց ով որ դրա մասին խոսում է, կալանավորում է։ Խի հիմա տեղս իմանաք, ինձ էլ կալանավորի։ Ճի՞շտ եք համարում նման մարդկանց կալանքը։ Չէ, շատ սխալ է։ Շատ սխալ։ Ոչ։ Ոչ, այդ մարդկանց կալանավորելը ես իմ ինչի նման է դա, ինչի նման։ Մարդը ամեն ինչ անում է ժողովրդի համար։ Թե որ ինքը առանձին ուզի, աշխարհում ամենալավ ինքը կապրի։ Բայց ամեն ինչ անում է իր ժողովրդի համար։ Չէ, կողքից տեսնում եք, նայում եք։ Այդպես ժողովրդի մեջ թշնամություն սերմանել պետք չի, որ իրար այսպես կոպիտ ասած կրծեն, էլի։ Մեկը մյուսին կրծելով ուր են հասնելու, ուր են գնալու։ Չեմ կարծում, որ դա արդարություն է։ Երևի իրենք էլ են փոշմանել, որ նման բան են արել, հետդարձ չեն կարողանում անել։ Ինչպես կարելի է մարդուն եկեղեցու հանդեպ բարերարություն անի ու տանեն կալանքի տակ դնեն։ Ոչ։ Ինչու՞։ Բա մարդու իրավունք, խոսքի իրավունքը խախտում է։ Այդ մարդու ոնց անում։ Չէ, եկեղեցու չպետք է կպնեն։ Եկեղեցու համար, մարդու համար չպետք է կպնեն։ Մարդու եկեղեցին մեր սրբությունն է։ Իսկ ճի՞շտ եք համարում բարերարի կալանքը։ Չէ։ Ինչու՞։ Դե բարերարը էլ հիմա վատ բան չի անում։ Ոչ, նրանց նման մարդիկ իրավունք չունեն կալանավորված։ Թող ինձ տանեն կալանավորեն, ոչ թե իրեն նման մարդիկ։ Ինչպես Նա գործարար մարդ է նա։ Աշխարհի գործարար մարդը սաղ ճանաչում են իրեն։ Չէ, դե թող ոչ մեկ իրար չկալանավորեն։ Ինչի համար ուրեմն։ Դե մարդ հերել է նա բարերար։ Ես նա ուրիշ բան չեմ անում, Ստեփանակերտում լավ նորմալ հիվանդանոց է։ Ես հավանում եմ այդ մոմենտով էլի։ Դե թե Հայաստանում ինչ արել չեմ անում։ Որտեղ մենք օգտվել ենք այնտեղ հիվանդանոցից։